Շաբաթը բավականին ակտիվ եւ բուռն իրադարձություններով անցավ Մանթաշյան ծակումբի աշխարհի տարբեր մասերում գտնվող մասնաճյուղերում։ Մարտի 18-ին Մոսկվայի մասնաճյուղում տեղի ունեցավ հանդիպում գեղեցկուհի Կարինե Գասպարյանի հետ շրջապատի ուժը թեմայով, իսկ մարտի 20-ին տեղի ունեցավ առցանց կոնֆերանս Սմբատ Ալիխանյանի հետ, ով մանրամասն ներկայացրեց բիզնեսի գլոբալացումը GCC երկրներում։ Կրասնոդարում մարտի 22-ին տեղի ունեցավ Wine Casino համտեսի խաղ։ Մանթաշյանց բիզնեսակումբի Սոչիի մասնաճյուղի ակումբականները հաջելի ժամաց անցկացին Wine Casino միջոցառման ժամանակ։ Wine Casino-ն համտեսային խաղ է, որը թույլ է տալիս ավելին իմանալ գինիների մասին, ստուգել ձեր գիտելիքները, բացահայտել ձեր տաղանդը որպես համտեսող, ինչպես նաև մրցել այլ մասնակիցների հետ գինու գիտակ կոչման համար։ Խաղը տեղի ունեցավ հատուկ խաղասեղանի մոտ, որի վրա կարմիրի և սևի փոխարեն խաղողի տեսակներ և վերքահավաքից այլ մրգեր կային։ Խաղացողները աչքերը փակ համտեսում էին գինիները և խաղադրույքներ կատարում, փորձելով գուշակել, թե ինչ խմիչք են խմում իրենց բաժակից։ Եզրափակչում առավելագույն թվով չիպեր հավաքած ակումբականները դարձան հաղթող և ստացան փորձագետի կարգավիճակ։ Շաբաթը հետաքրքիր էր նաև Լոս Անջելեսի Մանթաշյանց գործարարների համար։ Մարտի 21-ին Լոս Անջելեսի մասնաճյուղի անդամները ունեցան բիզնես այց մասնաճյուղի անդամներից Էդ Կիրակոսյանի Fumizer ընկերություն, ծանոթացան Tobacco Vape ոլորտին։ Այցի սկզբում բոլորը շրջեցին գործարանում, մանրամասն ծանոթացան ոլորտին։ Հանդիպման նետվորքինգ հատվածում անդամները արդեն սեղանի շուրջ ավելի մանրամասն քննարկում ունեցան, հետաքրքիր մտքերի փոխանակում եղավ, խոսեցին նաև Մանթաշյանց բիզնեսակումբի ապագա պլանների մասին։ Հանդիպման ավարտին ակումբական անդամները ստացան նաև նվերներ՝ Էդ Կիրակոսյանի հերթական ապրանքանիշներից ռուլ մաշկի խնամքի միջոցներ։ Իսկ Մանթաշյանց ջավախքի մասնաճյուղում մարտի 23-ին անցկացվեց հերթական դասընթացը բրենդի ստեղծում բիզնես ռազմավարություններ խորագրով։ Coca-Cola Hellenic Bottling Company Armenia փակբաժնետիրական ընկերության գլխավոր տնօրեն Արթուր Սահակյանը գործարարների հետ խոսեց բիզնեսի հիմնական պրոցեսների, բիզնես ռազմավարությունների մասին։ Ակումբական միջոցառումներով շփաթը հագեցած էր նաև Մանթաշյանցի Հայաստանի մասնաճյուղերում։ Կրթական ֆորմատով հերթական հանդիպման ընթացքում Մանթաշյանց լորի ակումբականներին հյուրընկալվեց բիզնեսի կառավարման համակարգերի ներդրման մասնագետ EBRD-ի կողմից որակավորված Digital Transformation Consultant Հայկ Մարկարյանը։ Ինչպես ճիշտ կառավարել բիզնեսը թեմայով հանդիպման ընթացքում Հայկ Մարկարյանն ակումբականներին ներկայացրեց մանրամասներ այն մասին, թե ինչ է կառավարման համակարգը եւ ինչ մասերից է բաղկացած, երբ բիզնեսը կառավարման համակարգի կարիք ունի, կառավարման ցիկլը, ինչի սկսել կառավարման համակարգի ներդրում եւ ի վերջո ինչպես սեփականատերը դուրս գա օպերացիոն մասից։ Ակումբականների համար հանդիպումը կարևորվեց նոր գիտելիքների յուրացմամբ, որոնք անպայման կկիրառվեն բիզնեսի հզորացման նպատակով։ Մարտի 22-ին Մանթաշյանց Գյումրու մասնաճյուղի ակումբականները բիզնես այցով Coca-Cola Hellenic Armenia ընկերությունում էին։ Coca-Cola-ի երջանկության գործարանում շրջայցի ընթացքում գործարարները ծանոթացան ընկերության ստեղծման պատմությանը, Հայաստանում կազմակերպվող արտադրության ու վաճառքի գործընթացներին։ Ընկերության տնօրեն Արթուր Սահակյանն անդրադարձավ Ատլանտայի տեղատնից աշխարհի առաջատար ապրանքանիշ դարձած ընկերության գործունեության վերաբերյալ մանթաշյանականների բազմաթիվ հարցերին։ Նույն օրը Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը եւ Լոռու մարզպետ Արամ Ղազարյանը Co-op Smart կենտրոնում հանդիպում են ունեցել Մանթաշյանց գործարարների միության Լոռու մասնաճյուղի անդամների, անհատ ներեսների եւ Լեռնային Ղարաբաղից տեղահանված մի խումբ գործարարների հետ։ Նախարարը եւ մարզի ղեկավարը շնորհակալություն են հայտնել Մանթաշյանց գործարարների միության Լոռու մարզի մասնաճյուղին նման հանդիպման կազմակերպման նախաձեռնության համար։ Գևորգ Պապոյանը նշել է, որ հանդիպման նպատակն է եղել տեղում ծանոթանալ գործարարներին հուզող կոնկրետ խնդիրներին, դրանց համակարգային լուծման ուղիները գտնելու համար։ Մանթաշյանց գործարարների միության նախաձեռնությամբ եւ ֆինանսավորմամբ իրականացվեց նաեւ ճանաչողական այց դեպի Հայաստան ծրագիրը։ Այս անգամ Հայաստանի պոտենցիալն ու հնարավորությունները ներկայացվեցին Արաբական Միացյալ Էմիրությունների ժամանած հյուրերին, ովքեր ծանոթացան Հայաստանում գործունեություն իրականացնող զբոսաշրջային ընկերությունների ներկայացուցիչների հետ։ Մանթաշյանց գործարարների միությունը նպատակադրված է նման ֆորմատով հանդիպումների շնորհիվ ակտիվացնել տարբեր երկրների միջև գործարար կապերի հաստատումը եւ Հայաստանն աշխարհում դարձնել հայտնի զբոսաշրջային ուղղություն։ Երևանում կայացավ ճանաչողական այց դեպի ԱԻՊ դպրոց, որը տարբերվեց մանթաշենական մնացած այցերից։ Նախաձեռնությունն ուներ հստակ առաքելություն՝ ծանոթանալու դպրոցի կրթական հնարավորություններին եւ ծառայեցնելու դրանք ի նպաստ մեր երկրի։ ԱԻՊ դպրոցը ստեղծվել է ԱԻՊ կրթական հիմնադրամի կողմից, ովքեր սեփական ձեռքբերումներն ու հաջողությունները համարում են որակյալ կրթության արդյունք եւ ամենում են միասնական ու համակարգված ներդրումներով ստեղծել բարձրորակ կրթական միջավայրեր։ Իսկ մանթաշենական մշակութային կյանքում շփաթն առանձնացավ ակումբականների նոր գինու ճանաչողությամբ։
Գինու ակումբի ձևաչափի շրջանակում հերթական բացահայտումը Մաթևոսյան Wine գինիներն էին։ Մաթևոսյան գինիների հիմնադիր Վազգեն Մաթևոսյանը ակումբականներին ներկայացրեց գինիների առանձնահատկությունն ու հայկականությունն ընդգծող յուրահատուկ դետալները։ Նման ձևաչափով հանդիպումները Մանթաշյանցում նոր ծանոթությունների և նոր բիզնես համագործակցությունների հիմք են դառնում։ Մանթաշյանց բիզնես ակումբ ամենախոշոր հայկական գործարար միջավայրն ամբողջ աշխարհում։